Բարևներ ձեզ, հիմա մեկ վարքյան, sorry. Շատ ողջույններ, շնորհակալ եմ, որ միանում եք, այս մի տեղն էլ դնեմ, այնա լեպտոն, okay. Շատ շնորհակալ եմ բոլոր նամակների համար, շատ բովանդակալից, հատկապես նրանք, ովքեր այս շատ արագ փոխվող իրադարձությունների հորձանուտում ինձ բավականին մեծածավալ բայց ժամանակին ինֆորմացիա եք ուղարկում, շատ շնորհակալ եմ հետազոտական նյութերի համար եւ այլն, այսօր մեր հայրենակցուհի Անժելա Մնացականյանը, որը քաղաքագիտության հետազոտող ուսումնասիրող է, հրաշալի հոդված էր գրել անգլալեզու, ես այս լայվին դա կգցեմ, ինքը ամենալավ ձևակերպված, կազմակերպված հետազոտությունն է Արցախյան հակամարտության պատմության վերաբերյալ, որտեղ այս օրերին շատ մարդիկ եղան, որ գրում էին, որ մենք օտարազգի ընկերներ ունենք, որոնք չեն կարողանում ունենալ հայկական տեսլականը, այսինքն մամլոմիջոցները Reuters բանեսկոմ եք, ինչ որ կիսատ պրատ էր մնում, այդ հետազոտության մեջ, կամ այդ հոդվածի մեջ ավելի ճիշտ, անգլալեզու, ամեն ինչ դրված է տեղը տեղին, այնպես որ, մյուս մարդկանց, որ ուզում շնորհակալություն հայտնել, այն մարդիկ են, որոնք ձայնագրում են լայվը, որովհետև երկրում խոսքի ազատության իրավունքի անհարիր, անընդունելի, անտեղի ոտնահարում է, որը քաղաքական իշխող ուժի քաղաքական օրակարգի հիմնական թիրախն է, ես գտնում եմ դա անընդունելի այն պայքարի հետ, որ մենք հիմա մղում ենք այսօր պատերազմական վիճակում, առավել ևս ես տեսնում եմ, որ սա ինչ է ասում? Ահա որ կպնում եք ՀՀԿ, հիմի դարձել եք դուք իրական մարդկանց կողմից անհասկանել, այսով Թերեզա Ջերեջյան ջան, ես չեմ սիրում զոմբիների իմեջում, այս ինչ վիճակ է, գնացիր դու ստեղից, այսով այս հիմարը, ну в общем, տեսնում եք ինչ վիճակը, ուրեմն այ հենց այս որակը իմեջում գալիս են իշխանական թևի կողմից, քաղաքացիական պայմանագիր կոչվածը, որը այս պայքարը, այս երկու օրն է սովորել ինչ բան է, մենք դա գիտենք 30 տարի, ես կոնկրետ հենց Արցախյան հիմնահարցը հասկանալով և Արցախյան հիմնահարցի և հայոց պահանջատիրության միջև կապը հասկանալով 2 տարի ամեն ինչ մեկ կողմ դրած, ես կատարում եմ այն աշխատանքը, որը ես կատարում եմ։ Եվ ոչ մի զոմբի, ոչ մի արհեստական պոակի կողմից վճարվող, ձվից նոր դուրս եկած բալիկներ, այսպես ես այսօր տեսա ինչ-որ փոքրիկ աղջնակներ մի հատ գաղտնի խմբում, վայ այդ աղջիկը Հունաստանից, որ խոսում է, ինքը չգիտեմ, իր ասացի մեջ hate speech կա, ատելության խոսքում երեխեք թուրքերի հանդեպ, դուք հասկանում եք ձեր իշխանությունը այս երկու օրը իմ մտքերից ինչքան է օգտվել, եթե չասեմ անցած 2 տարիներին, որ այն իշխանությունը, որը օգտվում է անդիմախոսների գործունեությունից առանց շնորհակալություն հայտնելու եւ իրենց ուրույն տեղը հատկացնելու եւ իրենց դեմ ճնշումների հետապնդումներ է իրականացնում, ինքը ոչ ժողովրդավարական է, ոչ թափանցիկ է։
Եվ ես կոնկրետ թուրքերի դեմ 2 տարի լայվերով եմ խոսում, կոնկրետ սիրիական պատերազմի վերաբերյալ ես Facebook-ում առնվազն 2000 թվականից 10-ից 11-ից սևեռված ուղակի Սիրիայի իրադարձությունների մասին եմ խոսելիս եղել, եւ այդ ժամանակ այն ինչ որ ես ասում եի թուրքերի եւ ադրբեջանցիների մասին, ձեր նման փողակում լրված փուճուր երեխեքը, որ երկու ղուրուշով ինչ որ էշություններով են զբաղված, ձեր տիրուհու հրամանով իմ էջերը ենթարկում եք ինչ որ հարձակման, որտեղ վիզիտիլի ինքը խաղաղասիրություն է ուզում, ինքը ձեր համար թազա ինչ որ ուրիշ թուրք է հայտնաբերել։ Իսկ ես չար մարդ եմ։ Ես գալիս քեզ ասում եմ, որ ուրիշ թուրք չկա։ Հիմա դուք դարձել եք Հռոմի պապից կաթոլիկ, դու գալիս ես ինչ որի մեջում ասես, որ այ այդ քո կիրթու գրագետ, Մեհրիբանին նամակ գրած, Էմինեին նամակ գրած, այ էս դիվանագիտությունից, ռազմագիտությունից հեռու, այս տիկինը, որը ոչ մի կապ չունի հայոց իշխանության հետ։ Բացի այն, որ ինքը ԿՊ-ի ինչ որ տենց հոգաբարձուների խորհրդի ինչ որ բան։ Դուք երեխեք ջան, այդ որ գնում եք տենց cool when you're studying human rights and democracy and freedom and when you realize what hate speech is and you're coming back to Armenia, you should understand when you give so much room ստե հայերենով շարունակեմ թուրքը չլսի բռնապետական այս կայֆերին դուք կամ կյանքի խոսքից եք կամ ճպցրած եք կամ կտցրած եք ու ես խոսում եմ ճշտով երևանցու ձևով որտեվ դա ճիշտ ձևը Այն որ ձեզ փողով ուղարկում են image report կամ եսի ինչ բան ցույց է տալիս, որ ինքը ասում եմ Երբ որ ես բացատրում էի դրվագ պատերազմը ոնց է սկսելու, ովքեր են դրա մաս կազմելու, ինչու չի կարելի հետապնդել գեներալների եւ այլ ձևով, դա պետք է անել օրենքի լեզվով, դա պետք է կատարել օրենքով սահմանված կարգով, ոչ թե տենց այդ մի օրը խուճուճեն, մի խուճուճը սենց արդուկել, որոշել, որ այսօր ինքը այս մեկին սենց է հետապնդելու, այն մյուս օրը անենց արդուկել, որոշել այն մեկին անենց է հետապնդելու։ Կամակատարություն մեր երկիրը չի սիրում։ Այն ինչ որ գրված է իր օրենքով եւ անկախության հռչակագրով, կամակատարության, ինչ որ տենց հեծանիվ հայտնաբերելու, ինչ որ ստեղծագործական ջիղ, դա բան սենց վիճակների մեջ ընկած, որ հիմա մի հատ կեղծ կգրի ինքը կասի, ինչի դավաճանա եւ թշնամի, բան սենց այս էշություններով, դա պետություն չի, դա բռնապետություն է։ Եվ ես հիմա ձեզ շատ գեղեցիկ բացատրություն կտամ, ինչն է տարբերությունը հայի վարած կռվի Եվ թուրքի վարած կռվի միջև, եւ քանի որ ես միշտ եմ ճիշտ դուրս գալիս, դուք ավելի լավ լսեք, որ հետո էլի չընկնեք սխալ իրադարձությունների բոստանը, ու սկսեք ձևացնել, յանում դուք ինչով բան եք հասկանում։ Mēs երկու օրը սաղը դարձել եք թուրքի մասնագետ, էլի, ծիծաղս գալիս է։ Հիմա ես ձեզ բացատրեմ։ Բոլոր Ադրբեջանի կողմից մեր հանդեպ կատարված հարցակումների, պատերազմների, տարատեսակ դիվերսիաների, դրանք են ռազմական դիվերսիաներ, քաղաքական, դիվանագիտական, գիտեք ինչու է հայկական կողմին միշտ հաջողվել, թեկուզ եւ ստատուս քվոյի պայմաններում, բանակցային գործընթացում, որը դուք չեք ուսումնասիրել, դուք դմդմփու եք գոռացել չեք ուսումնասիրել, ինչու է հաջողվել ունենալ այն ձևակերպումները, որոնք ուղղակի աներկբայորեն ընդունվում էին, ընդհուպ մինչև ձեր 2018-ի ապրիլի կաստրյուլիչնի պիրիվարոտ կոչված անասունությունը, ԵԱԿ Մինսկի խորհրդի համանախագահողների կողմից։ Ինչու ենք մենք այդքան հարգված հապկում։ Ինչու մենք այդպիսի հապկում ներուժ ունենալով հանդերձ, մենք այնպիսի հարաբերություն կարող ենք ունենալ արևմտյան աշխարհի հետ, որ այսօր մեր նախագահ Արմեն Սարգսյանը Financial Times-ում կարող է հարցազրույցում նշել ՆԱՏՕ-ի կանոնադրությունից բխող պարտականությունների շրջանակը եւ թե որն է ճիշտ եւ որն է սխալ Թուրքիայի վարքագծում կոնկրետ Անդրկովկասում։ Դուք գիտեք ինչպես են դա ձեռք բերում։ Դա կոչվում է լեգիտիմություն, այն բառը, որը ձեր այդ պլասկաստոպ այդ կրկնում է, բայց չի հասկանում դրա խորքային իմաստը։ Լեգիտիմությունը նշանակում է, որ հայկական կողմը ինքը միշտ ամեն ինչ կատարել է օրենքով։ Երեք մենք բոլորս
Վլադիմիր Սալավովի հաղորդումը նայեցինք, ես հատվածներ կա ասում եմ, հատվածներ կա 5 անգամ 10 անգամ եմ նայել։ Եվ տեսա, որ հայ հասարակությունը ուղղակի շոկի է եկել, ռուսների մասին էլ չեմ ասում։ Շատ հրաշալի էր, որ այնտեղ Մարգարիտա Սիմոնյանը չէր, Ռոման Բաբայանը չէր, որ այդ երկու հարակից երկրի շահերը ներկայացուցիչները չասեն, որ հայկական հայ լրագրողները, հայկական լոբին առել է ռուսներին, իրանց ոչի բան թույլ չի տալիս, այս կոմենկում, իրենց առջև դրել էին ոնց ասեմ, ռուսական փորձագիտության զրահատանկերը, այսպես մի հատ բատալյոն են այսպես դեմները դրել, ասում դուք դա կրակեք։ Բացատրեք, ի՞նչ է ձեր ուզածը։ Ու իրանք էլ են շոկի եկել, ու Հայաստանում էլ շատերը շոկի եկել, այդ աղջկա հատկապես պահվածքը տղան էլ, որ նայեք ինքը Զուբրյոշով, չէ, երկուսն էլ կրկնում էին թեզեր։ С точностью одинаковые. Այն որ լրիվ, այն էլ նույնը ասում, այն էլ նույնը ասում։ Այս մեկը ավելի լկտիաբար, տիպը Մոսկվա, это наше, բան, էլի Կովկասա, տենց իրանք Բաքու են դարձրել Մոսկվա, ինքը գիտես ում հետ ատուսից ալնում, որտեղ էր նա հացեր ուտում, բացս վիճակների մեջ։ Այն տղեն էլ կարիերիստ ինչ որ մի հատ հայվան, որ ասենց в общем, արագ-արագ նույն թեզերն է կրկնում։ Ու դուք տեսնում եք ինչպիսի ինքնավստահությամբ, ինչպիսի լկտիությամբ, ինքը սենց մի անգամից կարա անցնի հայկական եկեղեցին սարտիրի հետ համեմատելու, այնտեղ աղոթող զինվորին, ակուպանտ ու տերորիստ անվանելու, այս գործընթացին, ինչքան չկա մեր հավատքը իրանց համար, ինչքան չկա մեր լեզուն իրանց համար։ Ես միշտ եմ ասել, որ Թուրքի ուրիշը չկա։ Աննա Հակոբյանը, Նիկոլ Փաշինյանը, Խառատյանները սաղով, հիշեցնեմ Խառատյանի ազգականը ներկայումս գտնվում է Փախուստում, Ամերիկայի Միացյալ Նահանգներում, այն բանից հետո որ մեր ԱԱԾ-ն հայտնաբերել է, որ նա կարևոր մեր պաշտպանության եւ անվտանգության համակարգի համար կարևոր հանգամանքներ, փաստարկներ եւ այլն փոխանցել է վրացիներին, через վրացիներ ադրբեջանցիներին եւ նաեւ ամերիկացիներին։ Այսինքն դուք, եթե դուք շատ հայրենասեր եք, դուք ոչ թե այս աղջիկը, որ Հունաստանում սենց խոսում է, այլ եթե դուք վճարովիչ եք, դուք կիմանաք ով է հայրենիքին վտանգ պատճառում։ Այդ մարդիկ, այդպես Թուրքի հետ գործարքի գնացողները, հաշտեցման կոմիտեների մասնագետները եւ այլն, Թուրքի ուրիշ հայտնաբերած վունդերկինդները ձեզ փողոց էին հանել ու ասում են, որ Թուրքից ոչ մի վտանգ չկա, դուք կարաք ջարդեք փողոցները, կարաք փշրեք ամեն ինչ, կարաք մտնեք ջարդեք, կարաք սրա նրա վրա ինչ որտես դագաղ, սև լենտա, ինչ որ գրողուսև, ինչ կուզեք կանեք։ Թուրքը ձեզ ոչի բան չի անելու, սաղ օքեյ է, հա, լուծում ընդունելի Ղարաբաղ ժողովրդի, Հայաստանի ժողովրդի, Ադրբեջանի ժողովրդի համար, ոչ մի խնդիր չկա, ինչ ա եղել, որ գնացեք, էսյան։ Չկար ուրիշ թուրք։ Եվ ես զարմացա, որ դուք զարմացաք, որ կարող են այդպես երկու էքսպերտ կանգնել ու խոսել։ Ու ես այնտեղ ոչ թե տեսա ռոսիյского էքսպերտը, или ադրբեջանского էքսպերտը, ես այնտեղ կոպիա տեսա պատճենած։ Առնվազն 2016 թվականից ի վեր թուրքական պարլամենտում խոսող падգամավորներին։ Ինչպես նաև, եթե բախտ վիճակվի տեսնել Բաքվում Միլլի Մեջլիսի իրանց պարլամենտի խոսնակներին, դուք կտեսնեք, որ այն, որ Թավիշը մեզ 2 տարի համոզում էր, որ հայը ադրբեջանցին թուրքը նույն լոդկայում են ու մենք նույնն ենք, իսկ ես գոռում էի լաց է լինում, որ ոչ, չհամարձակվեք։ Իմ սահմանադրական կարգը, իմ ստեղծած համակարգը 30 տարիների ընթացքում սահմանների 83% շրջափակման պայմաններում ուղղակի գալակտիկաներ բարձր է եւ վեր է եւ այդպիսով ընդունված է թե Եվրոմիությունում եւ թե Ռուսաստանի Դաշնությունում եւ թե ԱՄՆ-ում, որովհետեւ մենք չունենք այդ բռնապետական հակումները, որոնք եթե դուք Բրյուսելում եք աշխատում կամ Լոնդոնում կամ Վաշինգտոնում, նույնիսկ եթե դուք լոբիստ եք, որ ներկայացնում եք անամոթաբար թուրքական եւ ադրբեջանական շահը, դուք մասնագիտական ազնվություն պետք է ունենաք ու իրենք ունենում են, որ տեսնեն, որ ստեղ բռնապետ է, իսկ ստեղ բռնապետ չի, ստեղ բռնապետություն է, իսկ ստեղ բռնապետություն չի։ Այսինքն ոչ ապրիլյանի ժամանակ, ոչ առաջին Արցախյան պատերազմի ժամանակ, ոչ որոշակի բախումների դիվերսիաների ժամանակ մեր պետությունը չի օգտագործել առիթը, որպեսզի խոսքի իրավունք սահմանափակի, ԱԱԾ-ից զանգի մասսայաբար եւ հատկապես ընտրված ընդդիմախոսներին, ընդ որում նույնիսկ քաղաքական գործիչ չեն, քաղաքացի են, ովքեր
Քաղաքացիներ, որոնք հայտնում են իրենց կարծիքը, ինչ որ հավաքեն տանեն։ Դա մեր առանձնահատուկ բարձրությունն է, այդ երկու մեր դեմ դուս եկած մուսուլմանների հետ համեմատությամբ։ Դե ասե ինչու Գրիգոր աղա, որովհետև այնտեղ բռնապետությունում Ադրբեջանում ոչ թե կապտամազիկ ասուլի ու ձեր ռեստարտի ու ձեր Սորոսոյիտ ու ձեր կյանքի խոսք ու ձեր LGBT անասունների օրթաղներն են, որոնք ուրիշ թուրքեր են, եթե իրանք իշխանության կան, իրանք փոփուշ են ելնելու, այլ այնտեղ նույն բռնապետական նեո-օսմանյան գաղափարախոսությունն է, որը անպայման պետք է ճնշի ցանկացած ազգային փոքրամասնություն, ցանկացած կրոնական այլ փոքրամասնություն, որովհետև նա չի կարող հանդուրժել բազմակարծություն, չի կարող հանդուրժել տարաձայնությունների շրջանակներում վարվող ճիշտ քաղաքակիրթ երկխոսություն։ Մեզ 2 տարի է արհեստականորեն զրկել են այդ ճիշտ քաղաքական մշակույթի երկխոսությունից եւ հիմա չգիտես ինչու քաղաքում լրված եւ ոչ թե առաջնագծում գտնվող ազգային ժողովի եկյա եզեր հավաքվել են եւ ինչ որ հիմար օրենքներ են ընդունում։ Եվ ես հիմա ձեզ կապացուցեմ ինչի է դա սխալ բուն արցախյան հիմնահարցի բանակցային գործընթացի տեսանկյունից։ Իրանք բոլորը փոխկապակցված են։ Ու ինչու չի կարելի այդպես անել։ Թուրքիան եւ Ադրբեջանը ունեն այնպիսի հոդվածներ, սահմանումներ, իրենց սահմանադրություններում, իրենց օրենսդրական տարբեր ակտերում, որոնք ուղղակի առիթ են տալիս ցանկացած ուժային համակարգի, ոնց ասեմ, ոնց էժանացրին մերոնց, չէ, ինչ որ մեկը կուխնյայում ինչ որ բան փսփսում է, գալիս հավաքում տանում են, Մեհրիբանը, ում խուճուճը տենց նամակներ էր գրում, հրավիրում էր մուղամ լսելու, չայ խմելու, ում հետ իրանք ուզում են տենց գաղտնի հանդիպումներ, էմիսարներ եւ դրանք բոլորը կբացահայտվի եւ մենք կիմանանք, դու տենց չմտահոգվես խուճուճ ջան, այդ ամեն ինչը իմանալու ենք, հեչ չմտահոգվես, հա? Այս ամեն ինչը իրանք իրականացնում էին այնպիսի պայմաններում Մեհրիբանը, Ալիևը, որպեսի իրանց օֆշորային բոլոր այս գործարքները, իրանց 30 տարի բռնապետ լինելու փաստարկները հանկարծ ինչ որ մեկը չկպնի, չխարխլի։ Իրանց միակ raison d'être դա ասել, որ Արցախը վատնն է, Արցախցին վատնն է, հենց Ղարաբաղ բիզիմդիր սաղը լավ է կապրելու։ Ոչ թե հենց որ մենք սկսենք ժողովրդավարական հասարակակ ստեղծել, սոցիալ-տնտեսական արդարություն, հավասարություն, ազգային փոքրամասնություններին իրենց տեղը, ոչ։ Նույն բռնապետական ջիղը, որովհետև իրանք նեո-օսմանիզմի ստրկուհի եւ ստրուկ են, իրանք չեն կարա Էրդողանի առհասարակ Թուրքիայի, ցանկացած Թուրքիայի գործունեության ծիրից դուրս որևէ այլ նախաձեռնությամբ հանդես գան, այսինքն հազիվ Մոսկվան տենց բռի մեջ էր իրանց փորձում պահել, իրանք ոչ մի բան չեն ունենա, իրանք ոնց է անիմաստ է դառնում իրանց գոյությունը, ու իրանք չեն տալիս նորմալ վիճակագրություն պատերազմական գործողություններից։ Իրանք պատերազմական գործողությունները սկսելու այդ միասին, ագրեսոր հարձակումը սկսելով միասին, իրանք զորակոչ էլի ողփուլած, ընդ որում ազգային փոքրամասնությունների տարածաշրջանից թույլ չէին տալիս, այնտեղ քաղաքացիները որևէ կարծիք հայտնեին, բռնանում էին նրանց, ճնշում էին, ասենք ինչ որ մայրեր գնում էին իրանց տղաների դիակները փնտրելու, վերցնում էին, տանում էին ընտանիքի անդամներին, ինչ որ ծեծում էին, ոչնչացնում էին, սպառնում էին, կատարյալ բռնապետություն է, հայկական կողմը կեղծիքով չի զբաղվել։ Թուրքիան կեղծիքով զբաղվում է անցյալ դարի մեր դեմ գործած ցեղասպանությունից ի վեր եւ նույնիսկ մեկ դար այդքան միլիարդներ դնելով այդ քարոզչական մեքենայի մեջ, այդ պրոպագանդիստական, լոբիստական ամբողջ աշխարհին իր ամբողջ գոյացությունը նշանակում է, որ գնում է ասում է, ես չեմ սպանել հայրին, ես չեմ սպանել հայրին, ես չեմ սպանել հայրին, ես չեմ սպանել հայրին, ու ասած որ ինքն է սպանել հայրին, դու ինչքան փող տաս, դու ես սպանել հայրին։ Ու դրա համար ինքը պետքա կեղծի, ինքը իր բոլոր համակարգով, պատմությունը պետք է կեղծի, վիճակագրությունը նախ առաջին համաշխարհային պատերազմյան պետքա կեղծի, տեղանունների վերաբերյալ պետքա կեղծի, որքան հայ որտեղ ապրել, ինչ ուղություններով են տարհանել, որ հատվածներում են բոլորին զանգվածային ոչնչացրել, ինչ մեթոդներով, ով է այդ ոչնչացմանը իրենց հանցակից ծառայել, որ պետությունը, ինչ ձևով եւ այլն, իրենք եթե չկեղծեն
Իրենք մեռած են։ Թուրքը, որ գնում է կռիվ, ինքը ի սկզբանե սուտ ստի վրա ստեղծված թղթերի տուն է մի հատ, թղթի պալատա, թղթից է այսենց։ Դրա համար իրեն աչ ու ձախ օգտագործում են, դա այլ հատկություն է, որ օգտագործելով հայոց ցեղասպանությունը, այլ տերություններ իրենց շահերից ուղղորդվելով, մեկ օր մի քիչ սեղմում են, մեկ օր մի քիչ թուլացնում են, դա այլ գործոն է, դա այլ խնդիր է, որի ուղղությամբ էլ մենք պետք է աշխատենք եւ կարող ենք աշխատել եւ արդյունք արձանագրել։ Բայց խնդիրը նա է, որ հայի կռիվը եւ ուրեմն հայոց գոյաբանական իմաստը իր մայր հողում կասկածից վեր է, որպես արդարացի, որպես ճշմարտախոս, իսկապես քրիստոնեության սկիզբ հանդիսացող քաղաքակրթություն հայը չունի կեղծելու, բռնանալու, ստրկացնելու, մեկ օրակարգ պարտադրելու, առավել ևս կեղծ օրակարգ պարտադրելու պահանջ եւ կարիք որպես այդպիսին չունի։ Եվ ինչ է կատարվում։ Հիմա Աստված տա, մենք հրադադարը ունենանք, դրանից հետո կողմերը անցնեն բանակցությունների, միջազգային այդ միջնորդային մարմինը, ԵԱԿ Մինսկի խորհրդի համանախագահողների խումբը, երբ որ պետք է նայեն այս վերջին մի քանի օրերի իրադարձությունները, իրենք չեն նայելու միայն այս առաջին կրակողը ով եղավ, երբ գիրձը հատեց, երբ ինչը, իրենք նայելու են այն բոլոր էլեմենտները, որոնք բերեցին հասցրեցին այդ իրավիճակին մեկ, երկրորդը, երբ որ հասավ խնդիրը այդ իրավիճակին, ինչպիսի վարքագիծ դրսևորեցին երկու կողմերը։ Արդյոք հիմնավորված է, որ այս պետությունը հայտարարեց այսինչ օրը ռազմական դրություն, արդյոք արդարացված է, արդյոք դա իրավահավասարություն կա իրողության հետ։ Այսինքն այդ պահանջը, որ գոյություն ունի, իբրև թե ռազմական իրադրություն սահմանելու համար, ինքը լեգիտիմ է թե ոչ, ու իրանք չեն նայելու, դու ոնց պատմեցիր, դու ինչ արեցիր, նայելու են չոր վիճակագրությանը, ով որտեղ էր կանգնած, առաջնագծում որ հատվածում, ով եկավ, երբ կրակեց, սպառնալիքի չափը ինչպիսին էր, ինչպիսի նախազգուշացումներ ուներ այս կամ այն կողմը, հա, այս ամեն ինչը նայելու են։ Եվ ես չեմ կարող ունենալ հավասարազոր ռեակցիա, ինչպես որ Ադրբեջանը։ Ես չեմ կարող կեղծել, ինչպես որ Ադրբեջանը։ Ես դրա կարիքը չունեմ, որտեղ իմ կռիվը արդարացի է։ Եվ մեր պաշտպանության նախարարության կողմից մեր բանակի ստեղծման հիմքը հանդիսացող ցանկացած փաստաթուղթ, եթե դուք վերցնեք, մեր երթման զինվորների երթման արարողության ցանկացած փաստաթուղթ, դուք վերցնեք ու դուք կարդաք ու դուք կտեսնեք մեր որակական տարբերությունը։ Մերը պաշտպանության բանակ է, մենք զավթողական չենք։ Մեր կռվողները մեր երեխեքն են։ Մենք ազգ բանակ մեկ ընտանիք ենք, հավատքի տակ կազմակերպված, այն ինչի դեմ 2 տարի, ձեր հիմա տենց Ռոմի պապից կաթոլիկ ձևացնող այս իշխանությունը փչացնում էր, քանդում էր նպատակաուղղված ձևով եւ հիմա ասում է մի խոսա։ Ես քեզից ավելի շատ եմ այս 2 օրը հայրենիքը սկսել սիրել, դու մի խոսա։ Ես պետք է խոսամ, որտեղ ես չեմ ուզում, որ դուք այդ նույն տոնով շարունակեք ու ավելի մեծ վնաս հասցնեք, որտեղ ձեր պահվածքը թե ընդդիմախոսների, թե չորրորդ իշխանության, թե հասարակ քաղաքացիների հանդեպ հաշվարկվելու է բանակցությունների գործընթացում։ Եվ քանի որ այս ամեն ինչը իմ համար է, սկսել է Արցախյան հակամարտությանը ձեր կողմից հնարավոր հասցրած ինչ որ բաց թողումների տեսլականով, ես նույն ոգով շարունակում եմ։ Ես ազգյանից չեմ խոսում, Ժողջանի անունից չեմ խոսում, ես չեմ ասում Վարդուժդյանի արևով արտնանում եմ, արևով քնում է, ու սենց բան, ես դες բաներ չեմ ասում։ Ես դատապարտում եմ, որ դու իմ ազգին դիտարկում ես որպես Վարդուժտյա, որը այնքան դուբինա է, այնքան տապորա կամ գլենդելի կարտոլ է, որը նույնիսկ չի կարդում իր իսկ երկրի սահմանադրությունը։ Իմ սահմանադրությունը ասում է ռազմական դրությունը բացառապես Հայաստանի Հանրապետության վրա զինված հարձակման, Հայաստանի Հանրապետության վրա զինված հարձակման։ Դրա անմիջական վտանգի առկայության
Կամ պատերազմ հայտարարվելու դեպքում իրականացվող ժամանակավոր միջոցառումն է, որն իրենից ներկայացնում է պետական կառավարման, տեղական ինքնակառավարման մարմինների, կազմակերպությունների գործունեության հատուկ իրավական ռեժիմ եւ թույլատրում է իրավաբանական անձանց, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների, օտարերկրյա քաղաքացիների քաղաքացիություն ունեցող անձանց իրավունքների եւ ազատությունների, որոշակի սահմանափակումների եւ նրանց նկատմամբ լրացուցիչ պարտավորությունների սահմանում։ Այսինքն, երբ որ դու չարաշահում ես այս նորմից դուրս գտնվող իրողությունը, կամ դու նորմը չարաշահում ես, որպեսզի դու պարտադրես քո ընկալումը իրողության վրա, իսկ իրականությունը այդպեսին չի, ու իրականությունը քննվելու է 21-րդ դարի միջազգային հանրության եւ կառույցների կողմից։ Դուք կարող եք լիքը բաներ տենց յանում, թե դուք այս օրերին շատ ավելի հայրենասեր ու եսի ինչ բաներ ասեք, բայց մենք գիտենք, որ դա տենց չի։ Որտեվ դու մենակ չես, այսինքն ես ասել եմ, դու այս տարածաշրջանում մենակ չես։ Դու ես ասել, ես եմ, որ կամ ես Նախադեպ Էսյանյան, երկու տարի մաներ գալիս։ Չեք կարող չարաշահել, օգտագործելով դա ձեր Թավշյա Վակխանալիայի սահմանադրական կարգի խախտումով իշխանազավթումը արդարացնելու, այդ նույն ոգով շարունակելու առումով։ Դուք չեք կարող այսօրվա արդեն իսկ առաջնագիծը զատված, հստակեցված տարածաշրջանում գեոքաղաքական ֆրոնտի, դու կանգնես, ասես, մի օր ուզում ես ամերիկյան չևեկաների հետ վարես ինչ-որ բանակցություններ, այն մի օրն էլ խելքիդ փչում է ռուսին ինչ-որ հավատարմություն հայտնես, ինքը երկակի խաղեր չի ընդունելու, ինքը հասկանում է դու սա ինչի ես դրել, ինքը գիտակցում է այս ինչ խաղեր ես դու ստեղ տալիս, ինքը քո թիվ 1 դաշնակիցն է, որը այսօր միակն է, որ քեզ զենքով է ապահովում, ու մենք կարողանում ենք ճակատում շրջադարձային արդյունքներ ունենալ։ Դա այն բանակի շնորհքն է եւ այն ճակերտավոր նախկինների, որոնք ստեղծել են այդ բանակը, որոնք այդ բանակի հետ կողք կողքի կանգնած այսօր կռվում են, ու դուք չեք կարող հայի համար օտար մոդելով գալ եւ ստիպել Չիստ մանիպուլատիվ մեխանիզմներով, այսինքն սոցցանցային մեդիա եւ այլն, որի փր դուք ճիշտ եք։ Այդ ճիշտը կլինի այն նույն երկար կյանքով, ինչի որ ձեր թավիշը ունեցավ այս 2 տարին։ Կատարյալ խորը ճգնաժամ։ Շատ տարերով, որոնք կարելի էր կանխել, որոնք կարելի էր ճիշտ լուծել, բայց դուք չունեցաք այդ խելացի կադրերը, եւ հիմա, երբ որ բոլորս միասնականացած ենք, դուք դիմեցիք հերթական մի կեղծիքի, որը եղել է կայուն ձեր գործելավոճը։ Կեղծ օրակարգ ստեղծելը, ստեղծում ես կեղծ օրակարգ, ըստ որի դու շատ աբստրակտ ձևով հայտարարում ես, որ երկրում միասնականություն չկա։ Այսինքն, երբ որ առաջին իսկ գնդակի զարկից Թուրքի հավաքվում ամբողջ ընդդիմադիր դաշտը 14 կուսակցություններով, ու իրանց բոլոր տղամարդկանցով ֆրոնտ գնալուց առաջ, ասում է ես դնում եմ մորատորիում բոլոր քաղաքական քաշքշուկների վրա, ինքը քո գործառույթն է անում, այդ вообще-то պետությունը, իշխող ուժը պետք է անի։ Բոլոր նորմալ երկրներում, օրինակ Խուճուճի Սիրած Շվեյցարիայում, Սինգապուրում այդպես է։ Իշխանությունն է դա հաստատում։ Մորատորիում նշանակում է երկու ստեկ հավասարապես երկու կողմնել։ Սահմանում են կարելիները եւ չկարելիները եւ ոնց ասեմ երթում կերածի պես հավատարմությամբ իրենք այդ կանոնին հետևում են։ Իրանք դառնում են այդ կանոնի ջատագով ամբողջ այս գործունեության ընթացքում։ Ոչ մեկն է մյուսի վրա ինչ որ նակալ ավելացնում, ոչ էլ մյուսը մյուսի։ Տենց բան կատարվել է 2016 թվականից հետո Թուրքիայում, ահավոր ձևով ճնշվել է հասարակությունը, ամբողջ ընդդիմադիր դաշտը ոչնչացվել է, բանակը ներառյալ, միայն մեկ տեսլական կա եւ բոլոր падգամավորները, եւ բոլոր փորձագետները, եւ բոլոր հերոստալիքները, եւ բոլոր մամլոմիջոցները միմիայն խոսում են, շնչում են, արտաշնչում են Էրդողանի ձևով։ Համար ես միշտ ասում եմ, որ սա արևելյան մոդել է։ Սովորաբար Ամերիկայի Միացյալ Նահանգներ, ՆԱՏՕ,
Խրախուսում են աչք են փակում այս երևույթի վրա, այնքանով որքանով իրենք դեռևս կարողանում են ինչ որ ռազմավարական շահեր իրենց համար ապահովագրել այդ գործընթացից, հետո այդ նույն աչքաթողության ժամանակ կատարվածը օգտագործում են այս կամ այն լիդերի դեմ, որպեսզի իրան աթոռից հեռացնեն։ Ու հիմա մի տեսակ կա այդ միջազգային վերդիկտը, որ Ամերիկայի Միացյալ Նահանգներն էլ, Ռուսաստանի Դաշնությունն էլ, Ֆրանսիան էլ, ՆԱՏՕ-ն էլ, ԵՄ-ն էլ գտնում են, որ Թուրքիան Էրդողանի տնօրենության տակ քխ Թուրքիա է, ու իրանք օգտագործելու են այս ամեն ինչը, որ այդ քխին հանեն ռադանեն։ Ու այդ քխի աղջիկը բոլոր լրատվամիջոցներում երևում է։ Այդ քխի կնիկը Էրդողանի կինը երևում է բոլոր էկրաններում, ինքը հսկայական PR ընկերություններ ունի, որոնք զբաղվում են թրքուհիների իսլամիզացիայով, իր տեսլականից ելնելով։ Իրանք ֆինանսների նախարարությունից հանել քշել են մասնագետ ֆինանսիստի, քանի տարի է եւ նշանակել են այդ իրանց աղջկա Մարթուն, իրանց փեսուն են նշանակել։ Այդ փեսը ֆինանսիստ չի հասկանում, բայց ինքը ունի ապօրինի բիզնեսներ, որովհետև ինքը աշխատել է իգիլականների հետ, գորշ գայլերի ջոկատների հետ, ապօրինաբար արքու վաճառքով զբաղվել, վաճառելով Սիրիայի նավթ ու գազը, որ իրան չի պատկանում, թմրադեղերի վաճառքով, այս ամեն ինչը ԱՄՆ-ը թողնել է, որ իրանք անեն, իրանք դառնան այտենց ընտանիք, իրանք սաղին ճնշեն, հա, որտեղ իրանք այդ պահին լոգիստիկայի տեսանկյունից մեր ձոր արևելքում զետեղված իր բանակի համար անհրաժեշտ է եղել այդ սևգործ անողը։ Հետո այդ սևգործ անողին հանում հենց իրանք էլ իրանց ձեռով դուրս են շպրտում։ Եվ դա կարող է ինչ-որ այդ թուրք ազգաբնակչության ինչ-որ տենց ուրախություն պատճառի ինչ-որ բան, բայց դա նշանակում է հիվանդ հասարակություն, դա նշանակում է շատ թույլ պետություն, որ դու հիմա գտնվում ես արդեն իսկ տնտեսական ճգնաժամի մեջ, քեզ օգտագործում են ով ոնց ուզի, դրա համար է իր միակ ճարը սենց հելնի, սենց խոսա այս կոմ այն կոմ, բայց դուք ասում եմ 2016-ից ի վեր, թուրք փորձագետների այսպես ասած լսեք, թե մեկը մի բան ասում է, որը չի համապատասխանում Էրդողանի տեսլականի, չկա տենց մեկը։ Բռնում տանում են, զանգում ասում են քրեական հետախուզությունից է, այս ինչից է, սրա չխոսաս, նրա չանես, այս սրա ստատուսը լայք չանես, այս սրա էջը չգիտեմ ինչ, կգնաս այս report կանես, Twitter-ը փագի, YouTube-ը փագի, այս ինչը փագի։ Դա թուրքն է անում։ Տենց բան անում է թուրքը։ Տենց բան հայը երբեք չի արել։ Սա հայկական չի։ Այսինքն ես տեսնում եմ այստեղ այն արևմտյան սցենարը, որով ինչ-որ մի զույգի սարքում են յանմթ պուպ զիմլի, ու հետո ոնց տենց սարքել են, նասը թաղում են այդ զիմլեի մեջ, ոչնչացնում են, բայց դրանից տուժում է մեր պետությունը ու մեր հասարակությունը, մենք երբեք չպետք է թույլ տանք, որ ինչ-որ մի այլ պետություն, ատային սինուսոիդներ, կոսինուսոիդներ, տենց բաներ անի։ Ու հետո մեզ մղի գնաց տեղ կռի վարա, ստեղ ընդեղ, ու հետո ինքն էլ ընկնի, սենց հիմա որ ուզում է իշխանությունը պահպանած լինի, իր արևին Տրամպին սպառնացել էր, ընդեղ բացատրություն պահանջող բաներ արել, ինչ ես ինձ արգելում, Խուճուշ ջան, երեկվա դասից լսել ես, այսօր գնացել ես, որտեղ հավաքակայան, որտեղ առաջին անհրաժեշտության իրեր են պատրաստվում զինվորների համար, այսինքն դու իզնից սովորում ես, այսինքն դու մեկից սովորում ես, դու ինչ-որ ճիշտ բաներ ես մեկ-մեկ անում, դու դաժե մեկ-մեկին բառերով ես խոսում, մարդը վաբշե տվել անցել է, նաև թրքությունը, այդ ամեն ինչը սովորել օգտագործել ու մարդուն մերսի չասել ու իրանց մասին չարախոսել, իրանց մասին սխալ բաներ տարածել։ Ու դու այսօր ամբողջ օրը զբաղված էիր, մի կողմից դու գնացել էր այդ գործովյանը, որտեղ ես մյուսն էլ դվել էր Սեյրան Օհանյանին, Ռոբերտ Քոչարյանի դեմ, Սերժ Սարգսյանի դեմ, այս ինչի դեմ, այն ինչի դեմ։ Հիմա այս զոմբուհին, որ իմ Facebook էր մտել, ինչ որ տենց գրում է, դու առաջը ՀԿ-ին չգիտեմ ինչ, աղջիկ ջան, hello։ Թուրքն է անդե, հայվան։ Զոմբի Այս ես դու սարքել, հայ ազգը ատի իրա են մյուս մասին, են մյուս մասը ատի են մյուս մասին, այդ քոնն է, այս քո ծերտերն են, ես ասում եմ, դա ներելի է, հարց ունես ՀԿ-ի հետ, հարց ունես ես ինչի հետ, հոյդայի հետ հարց ունես, դրա համար պարլամենտ կա, դու չես կարում ընդը լուծես, ինչքան ես փողոց փագի, թող այսպես կոմենտ գրող աղջիկներ իրանց անդրավարտիկներով արագաչափեր թող փագեն, դրանից քաղաքագիտական իրողությունը չի փոխվում, ինքը մաթեմատիկական ճշգրտությամբ աշխատում է կամ ի շահ պետության կամ ի վնաս պետության։ Թուրքիայի դեպքում աշխատում է ի վնաս պետության։ Ադրբեջանի դեպքում աշխատում է ի վնաս պետության։ Ահաբեկիչների օգտագործումը,
Լինել ՆԱՏՕ-ի անդամ երկիր, միջամտել այլ տարածաշրջանում, երկու պետությունների միջև հակամարտության, անունը դնել, որ ինձ դրա դաբրոն ՆԱՏՕ-ն ա տվել։ Նույն բանը ուզում էր քո մարդը աներ, յանեմ հապկը ինձ դաբրո ա տվել, ինչ որ սենց սամալյոտի պատմություն է սարքել, որը New York Times-ը դնում քեզ խայտարակում է, իսկ ես չեմ ուզում երկիրը խայտարակեն։ Իսկ երբ որ կարդում եմ New York Times, դու չես կարա Հայաստանում ինձ փագել տաս, որովհետև оказывается, ես որ կարդում եմ New York Times-ը հայազգին բացատրում եմ ինչա կատարվում։ Оказывается, այդ քո ինչ որ ես խոճապ եւ պարակտում եմ ստեղծում, հա? Խոճապը պարակտումը ստեղծում է, երբ որ քո մարդը զանգում է Թրամփի անվտանգության խորհրդականին, ասում ես կարաս բացատրես, այդ ձեր Թուրքիային վաճառած սամալյոտը խի է մեր երկրում սամալյոտ խփել։ Երբ որ դու ոչ մի տենց փաստարկ չունես։ Մեկ վարքյան։ Երբ որ դու ոչ մի տենց փաստարկ չունես, դու ինչ ես այդպես խոսում։ Ու այսօր New York Times-ի լրագրողը դրել է ապացույցներ, որ դրանք F-16-ներն են թուրքական, որոնք գտնում են Ադրբեջանում, իրանք այդ փաստարկը օգտագործելու են Թուրքիայի դեմ եւ այլն, բայց դու խոսում ես ինքնաթիռի մասին, որը իբրև թե մեր տարածքում ինչ որ բան, չէ՞։ Ու գնում էր այդ ձեր արևմտա արևելա, այս մի օր Ռուսաստանի հետ է, մի օր ԱՄՆ-ի հետ է մեզ վիճակները։ Իսկ ինձ պետքա որ հեղեղուկ վիճակ չլինի։ Հայը չի վախում ճիշտ ինֆորմացիայից։ Դու առավել եւս ինքդ քո գլուխը գովացել ես, որ դու ինչ որ տես թափանցիկ լրագրողականության ինչ որ տես բան ես դու էպիտոմ ես դու, մի հատ սենց աննախադեպ, մի հատ գնացիր Ամերիկայի կարանդեղի ավետարան ակչականներ եկան քեզ փող տվին ձեռդ, որ դու տենց մեդիա ազատությամբ զբաղվեիր։ Ուր է մեդիա ազատությունը։ Ինչ ես այսօր պետքա կարդամ Սաթիկ Սերանյանի հոդված ժուրնալիստների միության, որ դիմում է մարդու իրավունքների պաշտպանին, ասի այս օրենքը էս ինչ է ասում։ Այս ինչ է ասում այս օրենքը։ Կարդում եմ օրինակ հրաշալի փաստաբան, ես կարծում եմ դու իր հրաշալի լինելու հանգամանքը չես կարա կասկածես, որտեվ ինքը վախտին պաշտպանել է քո մարդուն, ու քո մարդը տենց նորմալ ապրել է, չէ՞։ Տիգրան Աթանասյանը գրում է. Ռազմական դրության իրավական ռեժիմի մասին ՀՀ օրենքի 8-րդ հոդվածով սահմանվում են ռազմական դրության ժամանակ կիրառվող սահմանափակումները։ Նշված հոդվածի ԺԲ կետը սահմանում է ԺԲ օրենքով սահմանված կարգով կարծիքի արտահայտման ազատության սահմանափակում, ինչպես նաև տպագրող սարքերի բլա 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 լրագրողների հավատագրման հատուկ կարգի կապի միջոցներից օգտվելու հատուկ կանոնների սահմանում։ Ես ճիշտն ասած ասում եմ Տիգրանը, չգտա այն օրենքը, որով սահմանվում է կարծիքի արտահայտման սահմանափակման եղանակները։ Ով գիտի, խնդրում եմ հուշել։ Այսինքն սենց է գործում, ասա ինչ որ մեկը ստատուս է գրում, Խուճուճը սենց ու մարդը ու իրանց այդ թայֆեն ազգային ժողովի, որը ազգային ոչ մի բանով չի զբաղվում, ինչ որ մարդկանց ստատուսներ են նայում, կամ իմ լայվերը իրանց fake account-ներով կամ բան, ու լայվ տենց զանգում են, ասենք ինչ որ մեկին, ասում են զանգի ասա, այս ինչին թողա թող հայտ ներկայացնի, որտեվ ինքը տենց նստած, մի հատ ավանակ, մի հատ էշ, որը պետքա իմ կամքը իրականացնի, որպես Հայաստանի Հանրապետության գործադիրի կամ օրենսդիրի զբաղացնող, ինքը պարտադրում է իր կամքը իմ վրա։ Ասում եմ, սրանք կան չտեսես ինչ ես ընձվան գրել, որտեղ դուք այդպես մտածում եք, դու որտեղից գիտես այդ կարծիքը ոնց է սահմանվում, որտեղից գիտես դա, կարծիքի արտահայտման ազատության սահմանափակում, ով է դա որոշել, տենց մի հատ հոդված կա թուրքական սահմանադրությունում, ասում է քրեական պատասխանատվություն for insulting Turkishness, եթե դու թրքականության դեմ բան ասես, ու դրա տակ մտնում է ամեն ինչ, ասես Էրդողանը շաշանտեր է, մեմ ես սարքում, Էրդողանին համեմատում ես բանի հետ, My Precious-ի հետ, ասում ես սրա հեղինակին գտեք դատեք, ինքը Turkishness-ին ինսալտ է անում, որտև ստեղ ես մարդը ուզում է մի ամբողջ սուլտանատ ստեղծի, ամբողջ կենտրոնական Ասիայով բանով, իսկ ես չար անհասկացող քաղաքացին, այսինքն չար մեմեր է սարքում իր մասին։ Մեկը գրում է Օրհան Փամուկը գրում է հայոց ցեղասպանության մասին, ասում են գնա իրան պատասխանատվության ենթարկի, որովհետև ցեղասպանություն բառն օգտագործելը insults Turkishness։ Հիմա ինձ կարաս բացատրես, ասենք որ քո մարդը տենց խոսում է ամերիկացիների հետ,
Երբ որ դուք տվյալներ եք տալիս, երբ որ քո սորոսական կանտորայի անասունները նենց ինֆորմացիա են նենց ստատուսներում գրում, որը не то что թուրքնայում ուրախանում, ինքը կոնկրետ դա օգտագործում է։ Ինքը կոնկրետ նավոճիկի պես ես, էլի դու ինքը իր համար դու դառնում ես նավոճիկ։ Այդ ինչից է, որ քաղաքացին չի կարա այդ նույն քրեական հետախուզությանը ասի հենց հիմա այդ վարչապետը, որ լայվ է մտել ու զանգում է զորամաս, հենց հիմա իրան հավաքի, որովհետև այնտեղ սահմանին իմ տղեն է կանգնած, իմ ամուսինը, իմ մյուսը, ու ինքը մեզ վտանգի է դնում։ Որտեղ մենք օրենքի առաջ հավասար ենք։ Ռազմական դրություն նշանակում է, որ դու ոնց տենց վարչապետ կայրենանց է մնացել ես, դու գերագույն գլխավոր գրող ու սևցավ չես, զինված ուժերի գենշտաբն է։ Ամեն ինչ որ կապված է պատերազմի հետ, ռազմական գործողությունների հետ։ Դու ինչ ես մարդկանց տանում փակուղի։ Ինչ իրավունքով ես դու կեղծում օրենքը, ինչ ես դու սպանում իմ օրենսդրական դաշտը, եթե վաղը մյուս օր այս աղ վերջանալու է, մենք նստելու ենք բանակցությունների սեղանի շուրջ, ու այդ քո միջազգային հանրությունը ում դու տենց քո թայֆին հանել ես յանում կֆրտեն, իրենք մեզ չի ընտեսնում բան, տենում են 2 տարի այսենց հլո, երեխեք, հիշում ես Նորվեգիայի վարչապետը Նիկոլի հետ խոսալուց, որից ինչ ես խոսում։ Դու եկել ես Մյունխենի անվտանգության ֆորումին, դու ասում ես նախկինները ինչ չեն թողում, ես ինչ անեմ, փող տվեք անեմ։ Մենք ստե հավաքվել ենք անվտանգության հարցեր քննարկելու համար, գլոբալ, գեոքաղաքական բոլոր թեժկետերը քննարկելու։ Դու եկել ես ինձ ասես ինչ։ Այսինքն Նորվեգիայի վարչապետը քեզ ասում էր տղա ջան, մի հատ հավաքի քեզ, մի հատ տենան քո արժեքը ինչ է։ Դու ինչ ես տարածաշրջանային անվտանգության տեսանկյունից մեզ առաջարկում։ Ոչինչ։ Ձեր Նիկոլն է այտենց ասել, ես չէ, ջղայնիկը գնա, այտենց այդ ջուջուլակերությամբ գնա իր այդ ջումդիր այդ ջղայնիկը։ Ինքն է ասել։ Իրականիկն է խաղաղության նամակ գրել, ինքն է ասել կիրթու գրագետ, ինքն է ասել Թուրքի ուրիշը կա, ինքն է ասել, որ կա Ղարաբաղի ադրբեջանական համայնք հասկացություն, ինքն է ասել, որ կա Ղարաբաղի ադրբեջանական համայնք, որը լեգիտիմ մանդատ ունի, որովհետև ինքը մեջլիսում վերանգած ու ինքը կարա հայ Հայաստանի ուղղությամբ, ինքը այդ հաճոցներին չի պատասխանել, ինքը Թուրքի հաճոցին չի պատասխանել, ինքն է Էրդողանի կնգան նամակ գրել, ինքն է արել սա, ես չեմ արել։ Ես քեզ ասել եմ, որ ինքը պետք է անի այն ժամանակ, պետք է խոսա, պետք է պատասխանի, պետք է սենց ասի, պետք է նենց անի։ Դա է նշանակում անվտանգությունը երկրի առհասարակ չնայել այնպես ինչպես որ կա, քանի որ քեզ ինչ որ ինստրուկտաժ է գալիս ուրիշ պետությունից, կարանի ուրիշ պետության դեսպանից։ Ու այդ մամլո միջոցներում դրված է եղել։ Ու ԱՄՆ դեսպանը ոչ ֆորմալ հանդիպում է Խուճուճի հետ, որ խոսա ինչ։ Կիսապատերազմական վիճակում գտնվող երկրում, ինչ խոսա։ Որտեղ վեկտորը պետք է փոխեին արևմուտք եւ հիմա էլ այդ էլեմենտները կա։ Ու ես բացատրում եմ, եթե դուք այս պատերազմի ընթացքը փոխեք արևմուտք ու անեք այն ինչ որ ինքը առաջին օրերին փորձում էր, այսինքն ներգրավի Ռուսաստանի Դաշնությունը, որպես հավասարապես ռազմական գործողություններում ակտիվ դեր խաղացող պետություն։ Դու հրավիրում ես համաշխարհային պատերազմը քո տարածք, այսինքն դու տալիս ես լեգիտիմ հիմք, որպեսզի Թուրքիան եւս պաշտոնապես մտնի։ Ռուսաստանի Դաշնությունը իր ողջ դիվանագիտական բոլոր սպառազինությամբ հիմա այսպես մի հատ U-turn-ը փորձում անի, պավառոտ էլ այսպես ժոստկի ձևով, որ հանկարծ այդպես չխփվեն այդ այսբերգին։ Ինքը մեր բոլորիս անվտանգությունը դրել է հարցականի տակ, խաղալով այն խաղը, երբ որ ինքը ուզում է երկրի վեկտորը տանի արևմուտք, Ռուսաստանից, իր արևին։ Ինքն է դա արել։ Ու դա մեզ դնում է վտանգի տակ, սմայլիկ դիր, որ հիմա սահմանին կանգնած են տղաներ, ու դու եկա ես եկել այստեղ սմայլիկ ես դնում։ Ով որ այդ ձեր բոլորի պրոֆիլները ես նկարում եմ, դնում եմ իմ էջում։ Ով որ տենց ես տղայա, դուք պետք է առաջնագծում կանգնած լինեք, ոչ թե այստեղ ջղայնիկ տկտկացնեք։ Բոլորդ։ Չպետք է մենակ ընդդիմության տղեկը զենք բռնողները, ովքեր ասում են Թուրքի ուրիշ չկա, այսօր կանգնեն այնտեղ ու զոհվեն, ու դուք ստեգակ ինչ որ խուճուճի անասունություն պաշտպանեք ու փող աշխատեք։ Պետք չի բոշի ցեղությունը բերել մտցնել հայոց իրականություն, հետո բռնապետություն սահմանել հայոց պետականության կոնցեպտի վրա, որը դու պոլիշոր ես սարքել։ Դրա իրավունքը չունես։ Պետությունը մենք ենք, բոլորս ենք։
Չկա միանձնյա իշխանություն Հայաստանում։ Ու սա չես կարող այդ միջազգային հանրությունից կոծկել։ Ու երբ որ դուք ասում եք արի մեզ օգնի, այդ նշանակում է դուք ես պետքա ճիշտ պահես։ Հետ դուք ես մեհրիբանի պես ես պահում։ Եթե դու քո արևին ուզում ես այդպես խառնես պետությունները բան, դու այդ շուստրի գեղեցի տղա ես Բանեսյանեյան, այնտեղ միամիտ մարդիկ չեն նստած։ Այդ նշանակում է դու իմ անվտանգությունը դնում ես սպառնալիքի տակ։ Ու դու խոճապ ես ստեղծում ինֆորմացիա կեղծելով։ Եթե դու մեդիագրագետ կենթանի ես, դու գիտես դա մեդիագրագիտության թիվ 1 խնդիրն է։ Ու ոչ թե մեդիագրագիտություն, որ Սորոսի տրեյնինգներում են սովորում, այլ Նոամ Չոմսկի է պետք կարդալ, որ հասկանալ, չէ՞, դե դուք այդտենց սիրում եք մեծ բրթել բան, այդտենց, չէ՞ այդտենց Հարվարդ մտածելած կողքով անցած մարդիկ եք։ Մեր նման պետությունը ինքը պահանջում է ճիշտ որակական տարբերություն քո թշնամուց, որովհետև սա իմ հողի կռիվն է, սա իմ հայրենիքի կռիվն է։ Ես չեմ ուզում սրան նրան խառնեմ իրար, որ ես իշխանություն պահեմ, այտենց բան Էրդողանն է անում, այտենց բան Ալիևը, դու վտանգի տակ ես դնում քո պետականությունը։ Պետականությունը դու չես։ L'état c'est moi. Ce n'est pas toi, you are a nobody. Ու ես սա պահանջելու եմ, դու ինչ ուզում ես արա, այդ նույն մեթոդը կեղծ հիմա օրակարգ է ստեղծել, այն ժամանակ ասցիր Սահմանադրական դատարանի ճգնաժամ կա, չէ, այն ժամանակ Արցախյան հակամարտության բանակցությունների կեղծիք կար ձեր թիմի կողմից, Սահմանադրական դատարանի վրա այդ կեղծ պատմությունը սարքեցիք, որ ժողովուրդը շեղվի Արցախի հարցից։ Հիմա եկանք հասանք ստեղ։ Հիմա Հայկ Արցախյան հիմնահարցը փակելով ստատուս քվոյով, զինադադարի ցանկալի համաձայնագրով մենք փոխարենը այդ դրա մասին խոսենք, դա քննարկենք, կեղծ օրակարգ եք գցում ու խոսում եք, որ միասնականություն չկա, ազգային ժողովում, ապօրինաբար, պարգևավճարներ ուտող ինչ-որ կերպարներ, այսօր գալիս են ամբյոնից էշեշ դուս են տալիս, ուզում են արդարացնեն այս հերթական ապօրինի օրենքը, որը իրանք անցկացնում են, Անդրանիկ Քոչարյանը, ՀՀՇ-ական ինչ-որ մի հատ կերպար է, հնուց, նախկին, ինքը ավելի նախկին է, քան ՀՀՇ-ն, բայց Թավիշը տենց բաներ սիրում է, Թավիշը զոմբիները, զոմբլոները, բաները։ Ինքը ասում է, դե գիտեք ինչ կա, մարդիկ նենց հայտարարություններ են անում, հետո դրանից պատերազմը սենց է ալնում կամ նենց է ալնում։ Ու մի հատ կռիսի հայտարարությունը լսեք, ու սենց է անում, ասում է, օրինակ Հրանտ Բագրատյանը հայտնի հայտարարությունը արեց Ալիևի մասին, այ Անդոն Այս զոմբիներին հանի մեյդանից, իմի ես ու դու սենց նստած ենք, ասենք ես international community-ն եմ, կեզ թվում է այդ քո անդոնությունը իմ հետ անցնելու է, այսինքն ես հարիվ եմ, դու եկել ես ինձ ասես, որ կեզ համ փողն է պետք ինձնից, համ լուծումն է պետք ինձնից, այսինքն ես իմ սաղ ռեսուրսները ուրիշ պետություններից պետք է վերցնեմ դնեմ այդ քո Փերուշան հալը, որ տենց լուծեմ, համ դու ինձ սուտ ինֆորմացիա ես տալիս, որտեվ դու 2 տարի ապրիլյան Քննիչ հանձնաժողովում լպստվելով Նիկոլի առաջին չակրային, դու գետնով ես զարկել հայ գեներալի, հայոց բանակի, ողջ պատիվը, դու հասանելի ես դարձրել, կասկածելի թավիշների, որոնք շփման մեջ են եղել Խառատյանների հետ, ում ազգականը, չերես պաշտպանության նախարարություն, կարողացել է ինֆորմացիա դուստանի ուտա թշնամու, Հա, աղբերությունից ընդ աղջկեք կան, չէ՞։ Դու այդ ապրիլյանի փաստերը, որ ձեր իշխանության միակ այտենց բաններ, որով դուք յանմթե մնում եք այն բանի պես ջրի մակերեսին։ Այսինքն դու դրանով պատերազմը սկսելու նախադրյալ չես ստեղծել։ Հրանտ Բագրատյանը եկավ մի բան ասեց, մեկ էլ վաու, Ալիև ասեց, «Վсё, ախպեր», ասել է Հրանտ Բագրատյանը, գնում եմ պատերազմի։ Really? Այն որ Բարբաջողլուն ասում է Տավուշյան դեպքերի ժամանակ, տիպա հանկարծ նավթի չգիտեմ ինչի բաներին չխփեք Էսյանեյան։ Այդ չի հրահրում, որ մեզ անգամ արդեն ավելի ռիսկով գա խփի։ Կամ հիմա այդ եզությունները, որ գրում եք։ Վաչո մարա, ես չեմ դուք եք։ Դու պատկերացնում ես, դու միջազգային հանրության կառույցներին տենց բան ասես։ Պատկերացնում ես դու հանկարծ, ինչ որ Յահակը Միսկի խորհրդին ինչ-որ մի բան պետք է բերես ներկայացնես, իրանք չեն հասկանալուց, թե ինչ է կատարվելուց եղել։ Կամ մենք էշ ենք,
5000-ամյա պատմության պատերազմ էս ամեն ինչը տեսած, այսքան փորձագետ, ռազմագետ, այսքան միջազգայնագետ, տնտեսագետ երկրում ու Հրանտ Բագրատյանի տնտեսագիտական գիտելիքների չասեմ ինչը ուտես դու, որ սաղ կյանք, не то что ՀՀԿ-ի փեշի տակ, սաղի փեշի դու սաղ կյանքդ, քաղաքական կյանքը դու մի օր որպես անհատականություն չես ապրել, չես աշխատել, չես գործել, չես խոսացել։ Դու միշտ կամ կռիչ ես ունեցել, կամ էլ եմ շատ հիվանդ վախտդ, ինչ որ մեկը քեզ խղճացել է, քեզ պատա կանգնել, ասել է հենվի վրաս, որ սաղ մնաս։ Ես խոսքի 2 տարի մենակս, այն որի մասին իր բամբասանք ասած քաղաքում չի տարածում քո նման անդոն անասունների ինչ որ տենց հավաքածուն, ես մենակս ամեն ինչ մի կողմ եմ դրա, այսինքն խոսում եմ, ամեն օր ես որպես անհատական իմ ճանապարհը անցնող մարդ ես կայանում եմ։ Դու ոչ մի տենց կայացման օր սաղ կյանքը չես ունեցել։ Ու իմ սաղ կայանալով հանդերձ, ես կյանքում չեմ կարողանա կայանալ նենց, ոնց որ այն մարդը, որ Արցախյան պատերազմում իր երեխեքի իր կնոջ հետ մնացել է Արցախում, այսօր մնում է Արցախում, ու իր վրա գալիս են արկեր, ու իր վրա գալիս է ռմբակոծություն, ու իր վրա գալիս է այսօր քո պատճառով ու քո երեսից նաև վարձկանում, չգիտեմ ինչը, այսօր գալի իրան խփում է, ինքը ամեն օրը, ամեն վայրկյանը, ինքը որ այնտեղ ոչ միայն ողջ է մնում, այլ ինքը կարողանում է շուրջը հարված տա, ինքը կայանում է։ Այն մարդիկ, ում դեմ դու 2 տարի այդ անասունությամբ էր զբաղվում, ունեին այն ինչ որ դու երբեք չես ունեցել, իրանք կայացած են։ Խաչատուրովը կայացած է, Սեյրան Օհանյանը կայացած է, Քոչարյանը կայացած է, Սերժ Սարգսյանը կայացած է։ Այն մարդը, ով կոոպերացիայի փողը տվել է, ինքը ոչ մի այնքան կայացած է, որ քեզ էլ է կայացրել։ Ու դու այսօր ազգային ժողովի ամբիոնից, այս օրերին, որ մենք կարդում ենք այս լուրերը, դու հելել ես ու ասես, որ այդ օրենքի առաջ հավասար են բոլորը, բայց ոմանք ավելի հավասար են, քան մյուսները, ու այդ ոմանքը հենց դու ես, անդոն։ Որտեվ դուք փող ունեք ձեր բեխերի թաթիկներից, տերերից այսինքն ծնգած, որ դուք փողակչի պուճուր երեխեքին տալու եք, այն երեխեքին, որ ուղեղ ներեկերակ փողոց հանեցիք, հա? Հիմա այդ տղեկը, այդ սերնդի հիմա անդեղ են կտենան դուք ինչ եք արել, աղջիկ երեխեքը հիմա, թավի իրանց կյանքի միակ բանն է եղել հանկարծ այդ երեխեքը, ուրիշ բան չեն տեսել, իրանց թվում է իրանք ինչ որ վավ էլի, ու հետո, իրանց կխապես, օքեյ, մենք չպետք է խոսանք, այս ամեն ինչը հասկացող մարդիկ չեն կարա շուրգան ու ասեն հլը մի րոպե, ոնց թե դու կարա դու ես ասիչը, այսօրվա դու քաղաքի ասիչը դառել Անդոնը, Անդոնը Երևանում բան է ասում, կամ ինչ որ արծաթյա իրերի վաճառող մի հատ անասունուհի, ինչու բանասող է ինքը, եղջերում բանասող է, ու դուք պետք է բան ասեք ու մենք ձեզ բան չասենք, это не по-երևանսկի կյանք, ես Երևան մեծացած մարդ եմ, ես բան ասողի բանին ասեմ, անես բան ասեմ, որ այդ բանալի вообще բան չկարան անի։ Ես իշմի, անեցել մի հատ օծի լեզվով, անեցել մի հատ խոսում ես, անեցել մի հատ, Հրանտ Բագրատյանը ասաց եկավ Ալիևը, դու գնալու ես Մինսկի խորհրդի համանախագահ, այդ բանը կա Զորիկի ֆայլի մեջ դրել եք այսօր, հիմա որ Զորիկը Մոսկվայում բանակցում է, անդե կա Անդոն քո դրած ֆայլը։ Կա խուճուճի սարքած շարադրությունը, որ Վիտալի Բալասանյանը, չգիտեմ, դավաճան է։ Սեյրան Օհանյանի վիրավորված տղու պատերազմի ճակատում այսօր վիրավորվել է, իր դեմ հարուցված գործը, Սեյրան Օհանյանն է իր տղեն ու Վիտալի Բալասանյանն են մեղավոր, որ թուրք է, այդ ֆայլը դրել եք Զորիկի պապկի մեջ։ Հայի կռիվը կեղծիքով չի հաղթանակում։ Հայը իր կռիվը մաքուր է հաղթանակում, մաքուր։ Կարող է թուրքա քեզ կծել, արա, այս ինչ թրքական վիճակ, Թուրքիայի պարլամենտը նայեմ։ Ու հոտեի հոյդայ չասեմ ինչերից ոչ մեկ ստե չկախվի։ Իրաց պարլամենտում ինչ էլ իրանք խոսային, այսօր սաղ այդ խոսացողները առաջնագից կանգնած են կամ զենք են հասցնում կամ ուսապարկեր ու ամեն ինչ, քնապարկեր ամեն ինչ, որտեղ է մանվելը, որտեղ է ձեր սասունը, են մի սասունն էլ, որ Խաչատուրովին պտի ստեն նստասիներ երկու օր կնստի հետո սաղ ինչ պետքա կասի, ասեց, հն սասուն, դուրդ գալիս է մահաբերական կարդալը, կայֆա տալի, թե հքծը тут ни при чем։
Հունաստանում հքծն եզը հայվանա, որ փոխարենը քաղաքացիներին զանգի մտնի ասի այսօր քանի անգամ եք այդ լույսի կնոպկեն սխմել այս կոմ այն կոմ, այդ սխմելուց միցոտակիսին հիշել եք թե չէ, իրանք պահպանում են ներքին համերաշխությունը, որ Թուրքին այնպես դիվանագիտական ատակա դնեն, այնպես մեծ կոնֆիգուրացիայով միջերկրականում, որ Թուրքը այսօր պատերազմով չի կարում գա։ Դες ֆռում Կիպրոսի շուրջը չի կարում, ոչ միտեղ Կիպրոսի ջրեր չի կարում մտնի։ Այդ ինչի ձեր վախտով Թուրքը վարձկան բերեց, թուրքո-ադրբեջանական արտգործ նախարարություններ, առևտրի նախարարություն, ռազմական Defense Ministry-ն պաշտպան սաղ սերտաճվեցին։ То есть ապրիլյանի ժամանակ ալամ աշխարհի սաղեղած չեղածը Սերժն է մեղավոր, բայց այս անգամ չէ։ Խուճուճը հելնում է առավոտը, ասում է այսօր մամուլում գրում ենք, այս ինչը դավաճան է, այս ինչը էսա, այն ինչը այն է, հելնում է թվում չոլերի փալասները, որ իրան PR անի։ Հետո ու դուք զբաղվեք, մարդկանց զանգեք, մարդկանց բանանեք, որ ինչ։ Ինչ իրավունքով։ Իմ կռիվը անարդարացի է, չջո, ես չգիտեմ ինչի համար եմ կռվում։ Այսօր Քոչարյանի դեմ ձեր սառասնյակ աննասունները անենց բաներ էին գրում։ Զենք ա բերել Արցախ։ Նենց զենք Ադրբեջանի միջլիսում մարդ էր վատացել։ Որտեվ իրանց նպատակը եղել է մեր միասնականությունը խփելը։ Ու ձեր կեղծորակարգերն է, որ տիպը մենք միասնական չէ, ինչ-որ պարակտիչներ, ինչ-որ բաներ կա։ Այդ որտե կա։ Նույնիսկ Լևոնի ժամանակ սենց չի եղել, իր ամեն ինչով հանդերձ, սենց բան չի եղել, հայը չի կեղծել։ Չի կեղծել, այս ձևերով, ես իմ ինչ սիշ վիճակներ արա, դուք ձեր չափը տեսել եք։ Ու ռուսը չի թողնելու, որ ես անցնի, ռուսը հատկապես, ամերիկացին ձեզ օգտագործեց, ասա կգցի ենգյան, օգտագործել է, հիմա ռուսը կգցի ձեզ, գցելու պրոցեսը ռուսն է կատարում, որտև փորձում էր ամերիկացու ներվը, որովհետև ամերիկյան օրակարգը նայեր, ու դրա համար դուք պատերազմի առաջին երկու օրը տենց եզավարի ձեզ պահեցիք, որ Ռուսաստանի Դաշնությունը և Թուրքիան հավասարապես լինեն ագրեսոր պետություններ, հավասարապես շահագրգռված, ուղղակի ռազմական գործողություններով պատերազմ մղել Անդրկովկասում։ Ու ես նայում էի ամբողջ լրատվականները, Մերձավոր Արևելք, Հարավ-Արևելյան Ասիա, ԱՄՆ, Եվրոպա, ես նայում եմ ինչպիսի լեզվով են գրվում, օրակարգը ոնց է գնում։ Գործ, որը խուճուճը եթե մեդիա գրագետ է, ինքը ամեն օր պետք է սրանով զբաղվի, ինքնքան խորը գործընթացը, որ դու ժամանակ չես ունենում, այսինչ դավաճան, ես արկի տակ գնացի, նստեցի բունկերում, նկարվեցի, ժպտում էի, այնց ապուշություններով դու ժամանակ չունես զբաղվելու։ Այնտեղ ուրեմն նախ եւ առաջ, առաջին օրը գրվում էր, որ Ռուսաստանն էլ եւ Թուրքիան էլ գալու են իբր իրար հակնեն, լինելու է երրորդ համաշխարհային, բոլոր տեսլականը գնում էր այդտեղից, այսինքն ՆԱՏՕ-ն հələ սենց թափի մեջ էր։ ՆԱՏՕ-ն եկավ սենց մի հատ երևաց Անկարայում, բան իրականում լավ էլ դուխ էր տվել բանին Էրդողանին, որ գա այդ ամեն ինչը անի ու ասի, այս 400-ների կապակցությամբ եւ մյուս, բայց հետո Ռուսաստանի Դաշնությունը ընդ որում 2 տարվա մեջ առաջին անգամ ԱՄՆ անվտանգության քարտուղարը եւ Ռուսաստանի Դաշնությունից Նարիշկինը, Օբրայանը եւ Նարիշկինը իրանք հանդիպում ունեցան Ժնևում։ Այսինքն դյադյաները հելան բազարի։ Բազարի հաջորդ օրը այլևս միջազգային մամուլը 1 չասեց, որ սա երրորդ համաշխարհայինի սկիզբն է դնելու, երկրորդը չհավասարացրեց Ռուսաստանի Դաշնությանը Թուրքիայի հետ։ Ասացին, որ դուք ունեք օբյեկտիվ հիմնավորումներ նման քաղաքական գիծ տանելու Սիրիայի ռազմական գործողությունների բեմի առումով, Լիբիայի ռազմական գործողությունների բեմի առումով, Անդրկովկասում չի լինելու թուրքական էլեմենտ։ Չի լինելու արևմտյան կողմերից ամբողջապես ֆինանսավորվող եւ Ռուսաստանի տակը փորող որևէ իշխանություն Անդրկովկասի 3 պետություններից որևէ մեկի մայրաքաղաքում։ Այդ է եղել այդ բազարը։ Հոկտեմբերի 2-ի Իրիկունվա բազար Ժնևում։ Որից հետո Էրդողանը փորձեց սենց քաշի, նենց քաշի Ռուսաստանի Դաշնությունը գնաց կտրուկ գործողությունների, գնաց վարձկաններին, որոնք պատրաստվում էին գալ եւ Արցախում հայերի դեմ կռվել, իրենց պատրաստող ճամբարները Աֆրինում եւ Իդլիբում ոչնչացրեց։ Ինքը տրամադրեց լոգիստիկա,
Իրանք ամբողջապես մեր բանակը ռուսական 102-րդ ռազմաբազայի հետ, մնացած մասնագետների հետ շատ ճիշտ աշխատող ժամացույցի պես ճշգրտությամբ ամեն ինչով ապահովող համակարգ է։ Եվ մենք ունենք նաև հարավից իրանցիների աջակցությունը, մենք ունենք Իրանի համագործակցությունը։ Այսինքն այն ինչ որ 2 տարի Ամերիկայի Միացյալ Նահանգները փորձել էին փլել այնպես, ինչու, որովհետև իրանք ուզում են Ռուսաստանը շրջափակեն, այսպես ասած, թուլացնեն, բզկտեն եւ այլ, եւ Ռուսաստանը ասում է, ստեղ կարաս խաղաս, ստեղ չես կարա խաղաս։ Ստեղ եթե խաղաս, քո համար կլինեն սենց հետևանքներ, այնտեղ նենց հետևանքներ, ու իրանք ընդունեցին։ Ու այս այնօրը մի հատ հետարքիր հարց տեսա մեկի մոտ, ասում են, այս Եվրոպան Նավալնին, չգիտեմ ինչ սարքեց, իսկ այ Արցախի, չգիտեմ ինչ չեն նայում, չեն տեսնում եւ այլն, այս ամբողջը որ կատարվում է մեր հետ, այս տարափը որ գալիս է Արցախի վրա եւ այլն, դրա հիմնական նպատակը Ռուսաստանին թուլացնելն է։ Մեզ օգտագործում են որպես միջոց։ Պարզապես իրանց ռազմավարության առումով մենք փոքր պետություն, հանգույցային խաչմերուկում գտնվող պետություն, մենք պրոստը միջոց ենք։ Դեպի Ռուսաստանի սիրտ սահմանը անցնում է Անդրկովկաս տամոքսով, ստեղ սաղիս ուտում են, ով որ իրանց հետ չի, ով որ չի թողնում, որի տարածքը դառնա իսրայելյան ռազմական հետախուզության համար պլացդարմ, ամերիկյան ուժերի համար պլացդարմ, դա լինի չևեկաներ, դա լինի պաշտոնական բանակներ, չի կարա նատոն ու ռուսական ռազմաբազան միևնույն ժամանակ գտնվի այս երկրում, չի կարա ու վերջ։ Նավալնիի պահը Նավալնիի մասին չի։ Իրանք օգտագործում են ցանկացած առիթ, որպեսզի դնեն սանկցիաներ, հավելյալ սանկցիաներ, ոչ միայն Ռուսաստանի ես կամ են պաշտոնատար անձի եւ այլն, սանկցիաները չեն աշխատել։ Իրանք հատկապես ցանկացած առիթ փորձում են օգտագործել, որպեսզի սանկցավորեն Ռուսաստանի Դաշնության էներգետիկ ամբողջ համակարգը։ Որովհետև այս պատերազմը, որ մղվում է, այդ տրուբաների պատերազմն է, որ Ռուսաստանը իր ռեսուրսը չկարողանա դուրս հանի, Իրանը իր ռեսուրսը չկարողանա դուրս հանի, Ամերիկան այստեղ թելադրի էներգետիկ շուկայի ձևավորումը։ Ու ես քանի որ տեսել եմ այն Ամերիկան, որը նման շուկա ձևավորել է Իրաքում, Սիրիայում, Լիբանանում, իսկ դուք չեք տեսել, այսաղ զոմբլոներով, ձեր ջղայնիկներով, ինչքան էլ խուճուճը եզություններ դուս տա, ինքը չի տեսել, իսկ ես տեսել եմ։ Նրանք երբեք որևէ այլ ազգի, որևէ այլ պետության, որևէ լավ բան չեն թողնում։ Իրանք նայում են շահավետության տեսանկյունից, Թուրքիան ավելի շահավետ է, Թուրքիային շահից բխում է, որ քրդերին, եզդիներին վերացնի, ինքը հաստատվի, Ամերիկան թողնում է։ Ու ես չեմ ուզում, որ ես դառնամ Թուրքի բաժին։ Simple as that։ Ու Նավալնի առումով ինչ են անում, որ քեզ սանկցիաներ կդնենք, ու մենակ այդ չի։ Դուք չեք նկատում, բայց օրինակ 3 առավոտյան 3 տարբեր հետաքրքիր այսպես լուրեր դուրս եկավ։ Մեկը Ամերիկայի Միացյալ Նահանգներից նախընտրական գործընթացում, մյուսը Լոնդոնում հատուկ հանձնաժողով, որը քննում էր Brexit-ի ժամանակ, Brexit-ի համար, Brexit-ի կողմ հանդիսացող քարոզարշավի հովանավորչության գործընթացները, ինչպես նաև Եվրոպարլամենտը ինչ որ ընտրության, Եվրոկառույցներում ընտրության ժամանակ արտաքին ազդեցություն ունենալու այս էլեմենտների վերահսկիչ հատուկ կազմակերպություն ստեղծեցին, հատուկ կառույց։ Իրենք տեղից էլ ինչ է ասում, իրենք ուզում են ներկայացնեն, տեսեք, իբրև թե Ղրիմի առումով սանկցիաներ դրել են, դա պատալկա ու չի բռնում, Սիրիայի առումով դրել են, չի բռնում, Լիբիայի առումով դրել են, չի բռնում, հիմա անցել են մեկը Նավալնիով են ուզում օգտագործեն, մյուսը այդ իբրև թե մեր ընտրություններում, մեր իբրև թե դեմոկրատիչքի process-ը, այդտեղ դուք բան եք արել, interference, ինչպես դուք ազդեցություն եք գործել, այդ են ուզում օգտագործեն, Եվ նաև փորձեցին, որ Արցախն էլ կարելի է օգտագործել։ Այս մի լծակն էլ օգտագործենք, ասենք հատ Ռուբեկին եք խփում, այդ դուք եք շահագրգռված, Հայաստանը շահագրգռված պատերազմ սկսի, մանիպուլացնի, սա դրանք սկսի սահմանին, դա լինի Տավուշյան դեպքերը, դա թե Արցախյան այս հիմը գնացող պատերազմը, որ հայկական կողմն է շահագրգռված, որովհետև ռուսը ուզում է այս տարածաշրջանում Ռուբեկին վնաս հասցնի։ Ու մենք դա Ռուբի պատճառով, ինչ մեկի Ռուբի բազարի պատճառով Առանց էլ 3 միլիոն ես, այդպես բան լնես։ Անցած դարում էլ է Ռուբեկի պատճառով եղել, նավթ ու գազի պատճառով եղել, ինչ որ եղել է։
Հիմա ես վատը դուս եկա, ու դեր անասունները լավը դուս եկան, որ իրանք ձեզ դմդմփու գոռալուց պետք է այս սաղ իմանային։ Կամ ալենի որ 2 օր առաջ ինչ որ տես Բաշար Ասադի ինչ որ ելույթ Էրդողանի մասին շեր անում, որտեղ դու իմանաս Բաշար Ասադը ինչա խոսացել ահաբեկչի, ահաբեկիչների եւ մյուս, հա, օրինակ են մեդիա միջոցները թուրքական, որ այսքան կեղծում են հայկական տեսլականը, այդ ձևով գալիս են էկրաններից խոսում են եւ այլն, դա լրիվ այդ սաղ գործիքները օգտագործվել է Սիրիայի դեմ։ Մեկը որ իմանա Սիրիայի պատերազմը, ինքը իր երկրում փողոց չի փակի, երբ որ այդ փողոց փակողության հովանավորները նույն ուժերն են, որը արել են Սիրիայում։ Կոնկրետ այս դեսպանը այտենց կնիկա։ Գունավոր հեղափոխություն զառազա կազմակերպող կնիկա։ Հայրենիք սիրող մարդը այտենց անասունի տակ չի պարկի, այտենց անասունից փող չի վերցնի, այտենց անասունի հրահրածով փողոց չի փակի, իր պետությունը չի քանդի։ Ինքը կգտնի ձև երկխոսել իշխանության հետ։ Ինքը ճշտի բազար կտանի։ Ինքը իշխանության գալուց հետո իրեն չեսնի կպահի։ Եթե ինքը ինքնուրույն եկածելներ, ինքը Ամերիկայի տակ պարկելու կարիք չեր ունենա։ Ինքը թուրքերի ադրբեջանցիների հետ գաղտնի բանակցություններ տանելու կարիք չեր ունենա։ Ինքը ճիշտ կաշխատեր։ Ինքը հայ ներդրողներին երկրից չեր հանի, ռուսահայերին առավել եւս։ Ինքը ատելության մթնոլորտ չեր ստեղծի։ Դատելա պետք մեկին, դատի օրենքի ուժով։ Այս մեկին խրախուսել է պետք խրախուսի օրենքի ուժով։ Խելացի մարդկանց դիր ճիշտ պաշտոնների, այտենց կաներ ճիշտ մարդը։ Հումոր աբսոլյուտնը մեկ է ով է իշխանության։ Ես ուզում եմ իմանալ իմ երկրի վեկտորը ուր է տանում։ Ինձ տանում է Թուրքի դուռը, թե ինձ տանում է ավելի given the conditions, այսինքն այն ռեալ պոլիտիկ իրավիճակը, որ տիրում է տարածաշրջանում, որոնք են մեր գոյատևման հատկանիշները։ Ինչքան ուզում է թող զոմբի արտնանա, այս սաղ ինքը արել է այն ժամանակ, այս սաղ մեդիա կամպեյնը, այս որ սենց իր մասին դրուկ վատ բաներ, որտեվ Արցախում վերեր ընկած իբր թե ռազմաճակատներ ղեկավարում Խուճուճը, գալիս է քաղաք, տեսնում է այս աղջկա ասածները իմաստ ունեն, այ բոլոր մարդիկ, որ այս տեսակետն են ունեցել, իրանց բոլորը հիմա լսում են, Խուճուճը անում է տակը, հանում է փողա գցվում պոակին, պոակում ծնվում են անասուն լակոտներ, որոնք առաջնագծում կանգնած չեն, իրանք գալիս են ինպես մարդկանց ինչ որ մի բաներ տենց գրելու կամ եսի ինչ անելու։ Ապուշությունը, դրանից հայրենիքի ճակատագիրը բան չի դառնում, ավելի ապահով չի դառնում, ինքը վնասում է։ Ու դա հայկական մեթոդ չի։ Դա ճիշտ չի, ինքը իզիս լսի սովորի, ինչ որտեղ օգտագործի, բայց քո դեմ այտենց թշնամի հանի ու մի հատ մերսի չասի, ու ինքը ներսում թշնամի գտնի։ Վարչապետի կնիկ մակարդակով ինքը գրի այտենց կեղծիկ։ Այդ աստիճան կեղծիկ գրի։ Հոդվածի բանը կա, որտեվ սա վիդեո է, ես չեմ կարա հիմա վիդեո դնեմ, ցավը տանեմ։ Եթե ինչ որ իտոգ եղել է, no, բայց այս լինքը ես ունեմ։ Բանակցության լինքը ես ունեմ։ Էնպես որ, այս մեթոդաբանությամբ, որ դու կառավարվում ես, ու դու փորձում ես երկրում ստեղծել քո բռնապետությունը, ինքը հաշվի է առնվելու Արցախյան բանակցություններում, բանակցությունից հետո, այս կորոնավիրուսը հաղթահարելուց հետո միջազգային մակարդակով, ինչպիսի պայմաններ են պարտադրվելու կամ ներկայացվելու Հայաստանին։ Այս ամեն ինչը ազդեցություն ունի։ Ու դու պրոստը քո անընդունակ հետույք հատորի վրա պահելու համար իրավունք չունես վարչապետի կնիկ հալով հելնես ասես այս ինչը թշնամի է, այն ինչը դավաճ, դու իրավունք չունես։ Ես զարմանում եմ, որ դու առհասարակ քեզ լրագրող ես անգամ անվանում։ Լրագրողը Սատիկ Սեյրանյանն է, որ գնում է մարդու իրավունքների պաշտպանի մոտ, որ ասես կանեք ինչ ասում ես անասունը։ Կարճ ասեմ։ Հիմա դրա ժամանակն է, Աննա Հակոբյան։ Դրա ժամանակն է հիմա, ասենց օրենք ժամանակն է հիմա, դա թազա քֆուր ես այտենց որոշել։ Այն ժամանակ նախկինները մեզ թալանել են, այս անասունությունը։ Հիմա էլ տենց գալիս են, քո եզերը հայվանները, գալիս են իմ էջ են գալիս, բան, հիմա դրա ժամանակն է։ Չէ, երեխեք ջան, սրա ժամանակը առնվազն 6 ամիս առաջ, երբ որ ես պատմում է, թե այս ժամանակ ինչ ալնելու, դատաներով։ Հիմա հաջորդ դատան տամ, հաջորդ դատան հոկտեմբերի 29-ն է։ Թրքալեզու պետությունները հանդիպելու են մի հատ սիմպոզիումով, որտեղ ներկա է լինելու գեներալ Ադնան Թանրիվերդին։ Այտենց մի հատ սառասնյակ անասուն ոնց է ձեր իբր թե պաշտոնանք եղած, բայց հələ պաշտոն զբաղացնող անասուն խորհրդատվություն կատարում ձեր վարչապետին։ Այտենց ինքը մի հատ անասուն խորհրդական է Էրդողանին, որ ուզում է ստեղծի թուրքական բանակ,
հոկտեմբերի 29-ին գնացեք իր էջը գտեք Facebook-ում, խոճուճ։ Այս քո անասուններին ուղարկի Adnan Tanriverdi էջը գտի կյանք։ Դու տենց սոցիալական ցանցերով մարդ գյուլող կերպար ես, չէ՞, բա տենց էջ կփակես։ Գնա գեներալի էջերը փակի կյանք։ Կարա, սլաբո։ Որտեւ այս սաղ ինչ որ կատարվում է, իր ծրագիրն է։ Դե համար Qırğızստանում տիրում է այդ իրավիճակը։ Դե համար ինքը Ղազախստանում իր ցանցն է ստեղծել, Թուրքմենստանում ինքը իր ցանցն է ստեղծել, Ուզբեկստանում ինքը իր ցանցն է ստեղծել, որտեւ ինքը ուզում է ռազմական դաշինք ստեղծի, թրքալեզում։ Ու սարքի այդտեն սուննիտական կոնֆեդերացիա մայրաքաղաքը Ստամբուլ իր ծրագիրն է, որը գոյություն ունի Մերձավոր Արևելքի ռազմավարական հետազոտությունների ինստիտուտի ձեռքում, որը Վաշինգտոնում թիվ 1 օբյեկտն է Մերձավոր Արևելքի կապակցությամբ, որի լուսաբանմամբ զբաղվում է ամերիկյան կառավարությունը, այսինքն այդ քեզ իշխանության բերած անասունները իրանք շատ տեղյակ են այդ գեներալի գործունեությունից։ Ինչքան ապակայունացած է իմ երկիրը, այնքան ավելի շատ դիվանագիտական աչոկները հավաքելու այդ թուրք անասունությունը։ Այդ նշանակում է, որ դու պետք է հասկանաս, որ սա Հայաստանի Հանրապետությունն է իր օրենսդրական դաշտով իր հռչակագրով, դու պետք է ոչ մի վհուկավորսի արտոնություն ինքդ քեզ չվերապահես, տենց տիպը դու տենց վերին արտիցորեն ես, այս ինչը սենց այն ինչը նենց է, այլ դու պարտավոր ես Սահմանադրության ոգու համաձայն համագործակցել 4-րդ իշխանության, ընդդիմախոսների, ընդդիմության, հատկապես ազգային ընդդիմության, որովհետև ազգային ընդդիմությունը կարա Թուրքի մաման այն բանը անի, այլ ոչ թե քոլարան, որ ինչու on դեր հայր մգա, մեկ ցերքը զենք է, մյուս ցերքը խաչի եւ բادرազմ գնեգոր, ինչ ամոթ, այս անասունությունները իրանք չեն կարա գեներալ Adnan Tanriverdi-ի դեմ ինչ որ բան անեն, որովհետև գեներալը ծալած, սատկծրած ունի, կերած ունի, ոսկորները թքած ունի, by breakfast time, մի 100 հատ լառա Ահարոնյան ամեն օր։ Ու դրա համար իմ համար ինքը ցանկացած լառա Հայաստանում թրքական գեներալի ինստալյացիա, տրոյական ձի է։ Հենց որ դու եթե ուզում ես իշխանություն պահես, ու դու ուզում ես քո արևմտյան տերերից պրծնես, դու պետք է գաս Մերյաները։ Մերյաները նշանակում է դու քեզ պետք է շատ համեստ պահես։ Շատ համեստ։ Ու դու չփորձես երկրի օրենսդրությունը, ծրես իշահ անձամբ քեզ, ու ասես, որ դու ես որ կաս, սենց, в общем, ալֆան եւ օմեգան եւ սենց եւ նենց, չես կարա։ Ու այսօր մենք այդ հոկտեմբերի 29-ը deadline ունենալով նաեւ դեկտեմբերին լինելու է արդեն այդ գեներալի տնօրինությամբ կա հատուկ մասնավոր ռազմական էլիտնի ստորաբաժանում, ոնց որ ռուսների մոտ կա Վագները, որոնք հանդիպելու են իրենց այդ թրքալեզու պետություններից գործընկերների հետ, որպեսզի հոկտեմբերի 29-ին նորմատիվ ձևով, կանոնադրային ձևով ընդունված կազմակերպությունը, ստեղծված կազմակերպությունը դարձնեն, վերածեն ֆինանսական հոսքերով լավ սնվող, ճիշտ ռազմական, տեխնիկական, լոգիստիկայով աշխատող կառույցի։ Եվ այսօր ես շատ ուրախացա, որ թե Ռուսաստանի Դաշնությունից, թե ԱՄՆ-ից եւ թե արաբական աշխարհի երկրներից, կիսով չափ մի քիչ տենց Իսրայելից ես տեսա վերլուծություններ, որտեղ իրանք ներկայացնում են, որ Թուրքիա առանց Էրդողան իրանց նախընտրած Թուրքիան է։ Էրդողանով Թուրքիան իրանք չեն ուզում։ Բայց ես չեմ պատկերացնում իրանք ումով են փոխելու սրան, ինչ ձևով է դա կատարվելու, արդյոք դա կատարվելու է հեղաշրջման ձևով, ինչ ձևով։ Ամեն դեպքում մեր պաշտպանը Ռուսաստանի Դաշնությունն է, մեկ միակ գործընկերը դա Ռուսաստանի Դաշնությունն է։ Ու երբ որ ես սա ասում եմ, ու ինձ լսում են նաև ռուսներ, ու դու բերում ես տեղ սմայլիկ ջղայնիկ դնողներ, իրանք տեսնում են ինչա, այդ շատ լավ հարց է, ծռերից ինչ կա, $1 million question։ Ինչ կա ծռերից խոճուճիկ։ Չեն գնում, բերեն ինչ որ հեկտարներ, հələ վանը չեն ազատագրել։ Շատ հետաքրքիր է։ Այս ամեն ինչը, եթե մենք չխոսենք, եթե մենք չբացահայտենք, եթե մենք չդնենք տարբերությունը մեր ու Թուրքի միջև, ինքը մեզ բերելու է շատ թուլացած դիրքերի։
Դուք ուզում եք տոննաներով ջղայնանաք, հրճվեք ձեր խոճուճներով ու անասունություններով, ինչ ուզում եք արեք։ Քաղաքագիտությունը ճշգրիտ գիտություն է, գեոքաղաքականությունը առավել եւս։ Ու ինքը Սմայլիկի ջղայնիկի տիրույթ չի։ Ինքը կոնկրետ ճիշտ վեկտորի տիրույթ է։ Եթե դրան չես տիրապետում, պիտի քաշես գնաս։ Եթե տիրապետում ես ու հասկանալով ես դա անում, պիտի քաշես ու չգնաս։ Դու պետքա պատիժ կրես դրա համար։ Ինչի պատճառով էլ այսինքն թե խոճապի մեջ ես դու գտնվում, խոճապը քո մեջ է, եւ թե պարակտողականությամբ դու ես զբաղվում, վհուկավորս ես սկսում, եւ հենց դու ես այդ երկու տարրերը իրականացնելով մեծագույն սպառնալիք հանդիսանում մեր անվտանգությանը։ Ու այս է ճշմարտությունը, whether you like it or not։ Եղավ։ Այսքան բան, շատ մերսի, Սմայլիկա ջղայնիկներ կգնաք բլոկ լիստ, իրար հետ կամուսնանաք հարեմային պայմաններում, քանի որ ձեր տիրուհին սիրում է հարեմային պայմաններ չայ խմել մուղամ լսել, այդպես կփսակվեք այնտեղ, որտեվ դուք էդ եք, զիբիլ եք, զիբլանոցը կգնաք։ Մերսի շատ որ միացաք, հաջողություն եւ հետևենք տեսնենք բանակցությունների վերջի ինչ է լինելու։ Ձեզ շնորհակալություն, մերսի երեխեք, հաջողություն, պակա։